Ես կարծեսպի համար, որպեսզի մեզ ու եթերով դիտողների մոտ թույլ տպավորություն չլինի, լրագրողների տեղաշարժը ազգային ժողովի նիստով չի անցնում եւ դա ընդհանրապես ազգային ժողովի նախագահի այսպես կոչված չբավարարած ամբիցիաների տրակտատը պարզապես ընդդիմությունը տրվող գործակալ չունի, անգամ դա չի արկելու նախագիծ բերելու եւ այլն։ Հիմա անցնեմ քրեական օրենսգրքի վերջին փոփոխությանը, քրեական օրենսգրքի 137.1 հոդվածի, որով ըստեղության Հայաստանի Հանրապետությունը բռնել է հետ քայլի եւ այսպես կոչված նահանջի ճանապարհ, երբ 2015 ԵԽԽՎ հանրակրկանի արդյունքում Հայաստանի Հանրապետությունը վիրավորանք եւ զարգացումը ապաքրեականացվեց, եւ շատ կարճ ժամանակում էլ դատարանները իրենց պրակտիկայով կարելի ասել հասան բավական լուրջ արդյունքների, Հայաստանի Հանրապետությունը թերևս այն հազվադեպ երկրներից է, որ այսպես ասած ընդառաջ գնալով այդ կոչին ավելի բարենպաստ պայմաններ ստեղծեց նույն զարգացային գործընթացների միջոցների համար, քրեական պատասխանատվության չի ենթարկելու առումով։ Հիմա մենք գնում ենք հետ քայլի եւ կարծես թե գլխավոր դատախազության այս օրենսդրական առաջարկի հիմնավորումներում դրված էր նաև միջազգային փորձը, ինձ անկեղծ ասած այս 21-րդ դարմեցի փորձ ինձ այնուամենայնիվ հայտնի չի, թեպետ դժվար կարողանամ Հյուսային Կորեայի կամ օրինակ Աֆղանստանի իրավական կարգավորումների վերաբերյալ որևէ դիտարկման է, հնարավոր է նաև այդ երկրների փորձը օգտագործվում է այս իշխանության համար։ Հիմա պարոն Ազանը շատ մանրամասն ներկայացրեց քրեական իրավունքի սպեցիֆիկան, որ քրեական նորմը իր գոյությամբ արդեն կարող է գործել, այսինքն կատարել նախակախող դերակատարում, եւ այս իշխանությունը այսպես ասած մի հաջողված փորձ ունի, երբ ռազմական դրության ժամանակ ակնհայտ ապօրինի սահմանափակումներ է նախատեսել լրատվամիջոցների համար, եւ լրատվամիջոցները ըստ էության ենթարկվեցին այդ սահմանափակումներին, անգամ որոշ դեպքերում մենք հանդիպում էինք մամլի հրապարակումներ, որտեղ գրեթե բաց տեքստով ասվում էր, որ մենք ունենք բավական արժեքավոր եւ հանրային հետաքրքրություն ունեցող հնչեղություն ունեցող տեղեկատվություն, բայց չեն կարող հրապարակել, որովհետեւ արկայ սահմանափակներ, այսինքն մամուլը մի անգամ արդեն տուրք տվեց գործող նորմի իր գոյության առումով արդեն գործելու փաստին, թեպետ հետագայում դա մարդու իրավունքի պաշտպանությունի վրա հիմա վրա սահմանադրական դատանը ճանաչեց հակասահմանադրական։ Որոշակյության հետ կապված Նարդիկին Սարգսյանը խոսեց, բայց ես ուզում առանձնացնել մի փաստի։ Ինձ համար առնվազն անհասկանալի է, թե օրինակ ես որևէ լրատվամիջոցի, որևէ հարցազրույցի ժամանակ իմ կողմից հնչեցված վիրավորական կոպիտ կամ կոշտ արտահայտությունը, որը այս իշխանության ներկայացուցիչները կարող են ընդունել որպես վիրավորանք, սուր վիրավորանք, ծանր վիրավորանք, որը ասում կարող են հարցեր քրեական գործին, համար առնվազն ես կարծում եմ նաև օրենս հեղինակների համար, դատախազության համար առնվազն անհասկանալի է քրեական պատասխանատվության, քրեական օրենսգրքի նոր 137.1 հոդվածով ենթարկվել եմ ես, թե օրինակ հարցազրույցավարը, թե օրինակ Տիկին Սերյանյանը որպես օրինակ 160-ի գլխավոր խմբակի։ Այս հարցը շատ որոշակյության հետ է կապված էլի, եւ ցավոք սրտի դատախազությունը այս անորոշ պայմաններում տրված է լայն գործիքակազմ, սեփական հայեցողությամբ եւ առանց կոնկրետ իրավական հիմքերի որոշում կայացնելու։ Այս արտահայտությունը ծանր վիրավորանք է, թե ծանր վիրավորանք է պտիգնակրի իրավական ճանապարհով, թե օրինակ վիրավորանք է եւ դրա պաշտպանությունը պետք է ապավինեն քաղաքացի իրավական գործիքակազմով։ Մենք խոսում ենք հիմա մամուլի դեմ տեղի ունեցող ակնհայտ կոպիտ եւ կոշտ համարապատումների մասին, բայց քրեական օրենսգրքի նոր փոփոխությունը իականում նստելու է նաեւ մեր բոլորի վրա։ Ես որպես քաղաքական ինքնախոս կարծում եմ դա գաղտնիք չի, առաջինից մեկը կարող են լինել, որ քրեական օրենսգրքի համապատասխան հատվածով օրինակ ենթարկվեն պատասխանատվության, որովհետեւ ձևակերպումներն այնպեսին են, որ այնպես չի, որ բացառապես վերաբերվելու են մամուլի ազատությանը կամ սա օգտագործվելու է բացառապես որպես մահակ մամուլի գլխին, եւ
կատարյալ տգիտություն կամ, չգիտեմ, միտումնավոր մոռացություն անվանեմ եմ փաստը, որ քրեական անցքի նոր փոփոխությամբ հանրային ծառայողին կամ պետական պաշտոնային վիրավորանքը օգտասած որպես ծառայության չանգամանք է դիտարկվում այն պարագայում, երբ Եվրոպական դատարանը ունի հստակ ձևավորված նախադեպային իրավունք, որ պետական պաշտոնատար անձին շատ ավելի հանդուրժող պետք է լինեն զսպվածության վիրավորանքի, զրպարտության վիրավորանքի առումով, քան հասարակ քաղաքացիները։ Ինչ վերաբերում է լրագրողների տեղաշարժի և մնացած սահմանափակումներին, որոնք որ ազգային ժողովի նախագահի մեկ որոշմամբ այժմ տեղի ունենում, այդ էլ որոշ առումով կապ ունի այսպես կոչված հանդուրժողականության հետ որոշակի առումով, որովհետև նորմալ պայմաններում նախորդ իշխանության ժամանակահատվածում այնինչ տեղի ունեցավ, օրինակ, լրագրող Լիա, եթե չեմ սխալվում, Սարգսյանի նկատմամբ, Նուրյանի, Գևորգյանի նկատմամբ, մի շարք լրագրողների նկատմամբ, քրեական գործերը վաղուց արդեն նախաքննությամբ ավարտված եւ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել էին դատարաններ, բայց ինչքանով ես եմ տեղել, երբ քրեական գործերը դեռևս գտնվում են քննած վիճակում եւ եթե ինչ այնուամենայնիվ աֆեկտիվ վիճակը միշտ ըստ իշխանության ներկայացուցիչներին օգնության գալու։ Ես կարծում եմ, որ ազգային ժողովի նախագահի որոշումը անհապաղ կարելի է վիճակման առարկա դարձնել դատարանում եւ սպառելով բոլոր երկացաները այն կարելի է հասնել սահմանադրական դատարան, ըստ որում ես չեմ կարծում, որ սահմանադրական դատարան հասնելու անհրաժեշտություն կլինի, որովհետեւ քիչ թե շատ օբյեկտիվ եւ որովե քաղաքական, այսպես կոչված, հրահանգների դուրս չտվող դատավորներ մեծ ամասամբ հանգրվանել են վարչական դատարանում։ Եվ այս ակտի փոխարկումը ես կարծում եմ, որ արձանագրելու է նույն լրագրողների իրավունքների պաշտպանության մի շարք դեպքեր, եւ այլևս ստիպված չեն լինելու օրինակ լրագրողները զբոսնել բացառապես ընդդիմության հանդիպադիր պարգամավորների միջանցքներում, բայց օրինակ իշխանական պարգամավորների միջանցքներում նրանց զբոսանքը արգելվում է։ Ինչ վերաբերում է քրեական անձնագրությանը, ես կարծում եմ, սա նույնպես ակնհայտ հակասահմանադրական առնվազն սահմանության 42-51-րդ հոդվածների տեսանկյունից, և սահմանադրական դատարանում քննության առարկա դառնալով հարկավոր է պարագայում, երբ քաղաքացիական անձնագրքի 1801 հոդվածի փոփոխությունները տուգանքների չափերի բարձրացման մասով արդեն իսկ փոփոխվել է սահմանադրական դատարանի հանրապետության նախագահի կողմից, ես կարծում եմ, ուղղակի աֆիլացում ապահովելով այս երկու հոդվածները կարելի է սահմանադրական դատարան դիմել նաև քրեական ազգերի փոփոխության մասով և հաստել դրա հակասահմանադրականությանը։ Դեպքեր հաճախ կան, երբ քրեական ազգերի 232-րդ հոդվածը սուրբ մատնություն հաճախ այդ նոր սահմանը զրպարտության իրավունքի սուրբ մատնության թեպետ վճռաբեր դատարանի նախադեպում բազմաթիվ դետալներ կան, երբեմն խախտում են, օրինակ դու դիմում ես հանցագործության մասին հաղորդում ես տալիս, հետագայում դա փորձում են աճեցնել որպես սուրբ մատնություն, հետո ասում են, գիտեք, սա սուրբ մատնություն չի, դուք ձեր իրավունքները պետք է պաշտպանեք քաղաքացի իրավական ընդհանրացակարգը, և տեղի ունենում հակառակը։ Այս 157.1-ի հոդվածը ակնհայտ, այսպես կոչված, ինձ թվում է, չնայած այլ եմ ասում մասնագիտական մի շարք դետալներ կան, ստվերում է թողնելու 132-րդ հոդվածը, և բոլոր հնարավոր գործողությունները, խոսքը, միտքը, որոնք որ ինչ-որ կետ հաջող չեն լինի գործող իշխանությունների քիմքին, բնականաբար ընթանալու են դեպի քրեական, այսինքն ընթանալու են քրեական գործերի ճանապարհով։ Արդեն ասացի, երկու դեպքում դատական նացիաներին ապավինելը պիտի լինի օրհասական խնդիրը, որ առաջ հարցը պետք է քննարկման առարկա դարձնել նաև դատարաններում, և այս հանդուրժողականությունը սահմանափակումների նկատմամբ, հատկապես օրինակ որ ազգային ժողովի նախագահի այդ որոշումը ծայրից ծայր հակասում է զանգվածային լրատվության մասին օրենքով լրագրողների համար նախատեսված բոլոր երաշխիքներին, ինձ թվում է շատ կարճ ժամանակահատվածում օրինակ վարչական դատարանի կողմից կարող վերացվել կամ կասեցվել, նո այնուամենայնիվ ես բնում, որ կարելի է հայցիապողոմի միջոցքի առաջ կասեցնել դրա գործողությունը, մինչև հետագա որոշման կայացումը։ Ես քնեմ, թե հարցեր։